Նարեկավանք տուրի է հարկելի հետևորդներ, այս պահին Նարեկավանքի խումբը զբոսնում է Մուշ քաղաքի կենտրոնական փողոցում։ Կարող եք ողջունել, մենք ուղիղ եթերում ենք։ Ողջույն։ Ողջույն բոլորին։ Բարի երեկո։ Հայրենիքում ենք։ Ափսոս հիմա մեր չի։ Մուշը հայտնի է իր մեղրով եւ այստեղ հենց առանձին խանութ կա։ Մուշի մեղր են վաճառում այստեղ։ Ահա, մեղրի խանութը։ Մեղուն էլ խորհրդանիշ։ Ահա։ Մանանա, գասպեն է շատ հայտնի Մուշի եւ իհարկե Մուշի մեղր, այստեղ շատ զարգացած է մեղվաբուծությունը։ Հանկոստի խանութ, այս մի քիչ օտարածին։ Մեր խմբի մի մասը արջևում է, մյուսը մտան խանութ։ Մուշում հրաշալի եղանակ է, իսկական երեկոյան զբոսանք կազմակերպելու համար շատ հարմար եղանակ։ Եվ մենք օգտվելով առիթից, մեր ամբողջ խմբով որոշեցինք դուրս գալ եւ քայլել Մուշի փողոցներում։ Իսկ ավելի կոնկրետ մայթերին, հացթուխները երեկոյան ժամին են աշխատում եւ ամբողջ օրվա համար հացը թխում։ Այդտեղ խաղարկային պաղպաղակ են վաճառում, հետևում տորթեր։ Մենք որոշել ենք փախլավա ուտել։ Տեսեք։ Եվ մեր խմբով պատրաստում ենք գնալ փախլավա համտեսելու։ Բալակեֆի, այսպես ասենք, ձկանտուն, որ մոտավոր իմաստով թարգմանենք, այստեղ շատ համեղծուկ են տալիս։ Շատ հետաքրքիր փողոց է, ամբողջ փողոցին կարմիր կակաչներով լուսամփոխվաներն են դրված, լույսերը, տեսեք, դեպի վերև և դեպի ներքև։ Առհասարակ Մշո դաշտը հայտնի է իր գեղեցիկ կակաչներով, այստեղ հատկապես գարնան ամիսներին և հունիս ամսին ամբողջ դաշտերը ծածկվում են կարմիր գեղեցիկ կակաչներով, ինչպես երգում է ասում, կարմիր կակաչները ներկել են դաշտերը և այդպես լինում է Մշում, Մշո դաշտում։ Այո, թեյախմություն են անում այստեղ։ Սպասենք մերոնք, ոնց մի մասը ներքևում է, իրենք էլ կան։ Հա, կեսը վերև, կեսը վերև, կեսը ներքև։ Ով ոնց հասցրեց։ Մեծ են սարքում ես մինա։ Հա, ոսկիտը։ Դե ինչ այսքանը երեկոյան Մուշից։ Մեր զբոսանքին մաս դարձրեցինք նաև ձեզ, հատկապես նրանք, ովքեր մշեցիներ են իրենց արմատներով, վստահ եմ, որ այս պահին մեզ հետ միասին վայելեցին իրենց պապական քաղաքը։ Նորից մեղրի խանութ։ Այս ինչ է, լավ տեղ է կանգնել մեղրի խանութի մոտ։ Փեթակները, տեսեք, հենց այսպես ամբողջական վաճառում են։ Եվ ուղղի եթերս ընդհատելուց առաջ պարզապես հիշեցնեմ, որ
Դուք նույնպես ամեն շաբաթ կարող եք միանալ Նարեկավանք տուրի ճանապարհորդություններին, բացահայտել մեզ հետ մեր երգիրը։ Բարև ձեզ։ Ասում եմ, որ կարող են մյուսներն էլ, ովքեր հիմա մեզ դիտում են, ուղիղ եթե միանան մեզ, եւ դուք էլ այստեղ եք գտնվում, այն ինչ կփոխանցեք նրանց, ովքեր մեզ դիտում են այս պահին։ Եկեք միացեք մեզ։ Հենց հիմա, չէ՞։ Բերեք ուղիղ չվերթ բացենք, հատկապես օթաչուներ կան մեզ հետ, օթաչու եւ օթաչուի դուստր։ Մի անգամից ուղիղ չվերթ բացենք եւ բոլոր հայերին տեղափոխենք այստեղ մեզ հետ կան մուշ։ Բայ, Արմինե ջան, ձեր արմատները փաստորեն այստեղից են։ Այս պահին թողեք այսպես փոխանցենք ձեզ, հա՞։ Այն հաճելի զգացումները, որ մենք ապրում ենք մուշ քաղաքում։ Երեկոյան մուշը ուղակի տեսակ, չգիտեմ, ինձ համար որ շատ հարազատ անկյուն, վստահ եմ նաև ձեզ համար, որ այս պահին հետևում եք մեզ։ Այսքանը, սիրելի հայր ջան, միացեք մեզ, Նարեկավանքի հետ ճանապարհորդեք դեպի երկիր, պատմական Կիլիկիա եւ մի շարք այլ վայրեր, Երուսաղեմ, Իտալիա եւ այսպես շարունակ։ Բարի գիշեր մուշից, խաղաղ քուն բոլորիս եւ իհարկե հզորություն Հայաստան աշխարհին։